Morning, everyone. I guess I'm speaking in Armenian, right? And there is there an interpreter? Yeah, okay. Մեծարգո պարոն նախարար, հարգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնայք, ուրախ եմ ողջունել բոլորիդ հայաստանական գործարար համաժողովի բացմանը. Այս համաժողովը իսկապես հրաշալի առիթ է հայաստանական տնտեսական հարաբերություններում արկա մակարդակը ֆիքսելու, այն ավելի խորացնելու եւ փոխշահավետ նոր գործարար կապեր հաստատելու Եվ ընդհանուր առմամբ մեր երկրների միջև տնտեսական հարաբերությունները նոր որակի բերելու համար եւ մենք հնարավորություն ունենք ուղեկցել տնտեսական ոլորտում փոխգործակցության խորացման ուղված մեր քայլերը եւ այս տեսանկյունից մեծապես ողջունելի է տարբեր ոլորտներ ներկայացնող աստրական ընկերությունների մասնակցությունը այս համաժողովին որպես ոչ բիզնեսմեն այլ ոչ տնտեսական ոլորտի մարդ, այլ քաղաքական մարդ, ուզում եմ ասել, որ մենք Հայաստանում ձեռնարկում ենք բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի ապահովենք այն անհրաժեշտ բարենպաստ միջավայրը, որտեղ ահա տնտեսական հարաբերությունները եւ բիզնես կապերը, ընդհանրապես բիզնեսը կարող է իրեն հարմարավետ զգալ, եւ այստեղ ես ուզում եմ նշել Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների զարգացումը, կոռուպցիայի դեմ պայքարը, ազատ իրապես մրցակցային շուկայական հարաբերությունների հաստատումը եւ համոզմունք ունեմ, որ մեր ավստրացի գործարարների, ընդհանրապես աշխարհի գործարարների համար սա այս բարերը պետք է որ հնչեն որպես մեղեդի, որովհետեւ կարծում եմ, որ սրանք այն նվազագույն անհրաժեշտ պայմաններն են, որտեղ բիզնեսը կարող է եւ պետք է իրեն հարմարավետ զգա։ Այն ուզում եմ ասել, որ Հայաստանը ունի որոշակի տնտեսական առավելություններ եւ ձեռբերումներ վերջին տարիներին եւ հատկապես նորարարական տեխնոլոգիաների ոլորտում ուզում եմ նշել արմատ լաբորատորիաները, թումո ստեղծարար կենտրոնները, ուզում հիշատակել, որ թումոյի հաջող փորձ այժմ կիրառվում է Փարիզում, Բեռլինում, Մոսկվայում, Բեյրութում, Կիևում, Տիրանայում, կարծում եմ կարելի է դիտարկել նաեւ Վիեննայում եւ այլուր թումոների բացման հնարավորությունը։ Ուզում նաև ասել, որ գիտեք իհարկե, որ Հայաստան նաև եվրասիական տնտեսական համագործակցության կազմակերպության անդամ է իր որոշակի առավելություններով, իր 180 միլիոնանոց շուկայով, եւ կարծում եմ, որ գործարներ այս հնարավորությունը եւս կարող են օգտագործել։ Նաև ուզում եմ անպայման նշել, որ իմ լավ բարեկամի սիրելի պարոն Շալենբերգի հետ միջև ուշ երեկո մենք երեկոյան քննարկում ենք այս համաժողովը եւ մտածում ենք, որ իսկապես մեր կողմից արել ենք ամեն ինչ, որպեսզի ապահովենք այն միջավայրը, որի մասին քիչ առաջ ասեցի, եւ կարծում եմ, որ այստեղ մենք պետք է արդեն մի կողմ քաշվենք եւ թողնենք, որ բիզնեսն իր գործը անի։ Ես հաջող ընթացք եմ մաղթում համաժողովին, շնորհակալ եմ։